Հաջորդ հարցը, Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն, պանով Անիսյան, երեկվա հանձնաժողովի քննարկումներին ի շարունակություն։ Հիմա այս ընթացքում ձեր նշած օրենքի գործող տարբերակը ընդունվելուց հետո մոտավորապես 100-ից 120-130 քննիչ դատախազ ազատվել են աշխատանքից։ Դուք կարող եք ասել նրանցից քանիսին կենսաթոշակի տարիքը արդեն լրացած էր, այսինքն քանիսի 65 տարիներ լրացած։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, ես նման տվյալ չունեմ, թե քանիսին էր լրացել եւ քանիսին էր այն պատճառը, այն որ 65 տարին լրացել է եւ քանիսն էին դիմում գրել ազատվել, որովհետեւ գտել էին, որ այդ սահմանափակումը 2017 թվականի հուլիսի 1-ից իրենք զրկվելու են այդ իրավունքից։ Ես նման տվյալներ չունեմ, ես ընդամենը ունեմ տվյալ, թե քանի ծառայող կա, որը 2017 թվականի հուլիսի 1-ից առաջ պատրաստվում է դիմում գրել եւ ազատվել։ Մեկ պարոն Փաշինյան։ 2048 Արձագանքի համար Նիկոլ Փաշինյան։ Պանով Անսյան, կարծում եմ, որ դուք այդ թիվը պետք է այսօր ունենայիք, որովհետև երբ որ երեք ձեզ հարց տվեցի, հղում անելով ձեր արած ձեր բերած հիմնավորումներին, դուք պնդեցիք, որ այնպես չի եւ բազմաթիվ մարդիկ թոշակի են գնացել կենսաթոշակային տարիքը լրանալու բերումով։ Հիմա, քանի որ դուք թիվը չունեք, ես ուրեմն նաև իմ ելույթում կշարունակեմ երեք հանձնաժողովի նիստում իմ առաջ քաշած միտքը, եւ որը փաստորեն դուք այսօր հերքելու թվային տվյալ որևէ չունեք։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, կարծում եմ այդ տվյալը էական չի, ինչի համար։ Որովհետեւ քանի հոգի դիմել է եւ օգտվել է կենսաթոշակի անցնելու իր իրավունքից, բնականաբար դա նրանց իրավունքն է, նրանք կարող էին օգտվել այդ իրավունքից եւ գնային թոշակի։ Խոսքը վերաբերում է նրանց մասին, ովքեր չի դիմել, չի գնացել կենսաթոշակի, սակայն պարտադրված, հարկադրված գնալու է կենսաթոշակի։ Այստեղ պետությունը խնդիր է լուծում այս մնացած անձանց չթողնելու, որ նրանք գնան կենսաթոշակի, շարունակեն իրենց աշխատանքը։ Ոչ թե մենք խնդիր ենք դրել, ինչ որ հարց լուծել, որ նախկինում կենսաթոշակի անձանց խնդիրները մենք այս նախագծերով չենք քննարկում, կամ չենք լուծում։ Հաջորդ հարցը